Արդեն 7-րդ տարին է իրականացվում է Գուգարաստեմի ձեռք մեկնիր բարեգործական ծրագիրը, որի շրջանակներում տարվա ընթացքում սննդային օգնություն է տրվում խիստ կարևոր ընտանիքներին։ Թեմի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Ջուրջանի օրհնությամբ Վանաձորի Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում ամփոփվեց ծրագրի 2017 թվականը, երբ Սուրբ Ծննդյան տոնին ընդառաջ բազմազավակ կարևոր ընտանիքների ձմեռային հոգսերը թեթևացնելու նպատակով թեմի սոցիալական բաժինը և Նարեկացի երիտասարդաց միության կամավորները ձեռք մեկնեցին 50 ընտանիքի։ Ես ուզում եմ կրկին շնորհավորել մեր ազգաբնակչության նոր տարին և Սուրբ Ծնունդը։ Եմ մաղթում եմ, որ մեր հասարակության մեջ դադարի այլևս խոսել աղքատության մասին։ Ուստի անհրաժեշտ է, որ մենք ազգովին վերանայինք մեր ազգային իղձերը, ուխտը, նպատակները, որպեսզի ձերբազատվենք մեկընդմիջ աղքատություն հասկացողությունից և տնագային ավան կոչված թաղամասերից։ Այս ազգաբնակության այն խավն է, որ ամենախոցելին է և ապրում են շատ դժվարին ու ծանր պայմաններում։ Նրանք մշտապես ուշադրության կարիք ունեն և աջակցության։ Մեզանից յուրաքանչյուրը պարտավորություն ունի Աստծո առջև և մեր ազգի առջև, որ հարևանին, մեր կողքինի նկատմամբ ուշադիր լինենք։ Մենք մեկս մյուսով պետք է զորանանք և պետք է աջակցենք։ Ահավասիկ այս միջոցառումը նոր տարվա և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ մեր ազգաբնակության այն ազնվագուն խավն է, որ ձեռք մեկնեց։ Մենք փորձում ենք ամենտարի տարբեր ընտանիքներ ընդգրկել և ամենտարի նույն ընտանիքին չօգնել, այսպես ասեմ, հա։ Այլ թեպետ դա կախված է մեծ մասամբ մեզ դիմած ընտանիքներից, գուցե մեկով, որ ամենտարի դիմում է, էլ առավել կարիքի մեջ է հայտնվել, փորձենք իրեն աջակցել, բայց փորձում ենք հնարավորինս ընդլայնել շրջանակները։ Դեկտեմբերի 18-ից Վանաձորի խոշոր խանութներում ծրագրի կամավորները զբաղվում էին սննդի հավաքագրմամբ, բացի դա քաղաքի տարբեր խանութներում տեղադրված գանձարակներից հավաքագրված գումարից և վանաձորցիների նվիրատվությունից գնվեց սննդամթերք և ձմեռային տաք հագուստ։ Վանաձորնի բոլոր այն խանութպաններին կամ սեփականատերերին խանութների, ովքեր հնարավորություն ընձեռեցին, որ մեր կամավորականները, մեր երիտասարդները սնունդ և դրամ հավաքեն այս ընտանիքների համար։ Կրկին անգամ շնորհակալությունը բոլորին և մաղթում եմ, որ մեկ օր առաջ մեր մարզերում, մեր քաղաքներում, մեր գյուղերում դադարեն այլևս նմանատիպ ակցիաները, այլ յուրաքանչյուր իր աշխատանքով, քրտինքով վաստակի և արժանավայել ու արժանապատիվ ապրի։ Մեզ վայել է միայն այդպես ապրել, այդպես կառուցել հայրենիք, ուստի մենք շարունակելու ենք աջակցություն այնքան ժամանակ, քանի դեռ ունենք խոցելի այս խաղը։ Տա Աստվածոր մեկ օր առաջ ձերբազատվենք այդ աղքատություն կոչված հասկացողությունից։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում հավաքվել էին Գուգարաստեմի առաջնորդ հանդիմած ընտանիքները, ովքեր նախապես ընտրվել էին տնայցերի ժամանակ։ Թեմի առաջնորդը նախօրնության և Սուրբ Ծննդյան տոնին նվիրված բարեմաղթանքներ ուղեց ներկաներին, որից հետո հորդորեց չհուսալքվել և պայքարել հանուն իրենց զավակների բարօրության։ Որպես և մեր թողուկ մերոց պարտավանած, և մի տանիս մեզ գործություն, այդ կրկյած մեզ չարենք, զիքո է արկայություն և զորություն և բար Քավիդյանս, ամեն։ Ծրագիրը գործում է շուրջ օրյա, Վանաձորի խանութներում տեղադրված գանձանակներում յուրաքանչյուր ոք կարող է ձեռք մեկնել դիմացինին, և այս բարեգործական ծրագիրը կոչ է անում բոլորին անմասն չմնալ բարեգործության այս պատե առիթից։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։